Ես հասկանում եմ, որ մեր որոշ գործընկերներին քաղաքացիական պայմանագիր կուսակցության ժողովրդավարական գործելաոճը շատ խորթ է։ Շատ խորթ է, այնքան խորթ է, որ չենք պատկերացնում, որ այդ որոշումը կայացնելու համար արդյոք մարդը պետք է լինի ցուցակում, թե չպետք է լինի, այդ ընդհանուր կանոնին ենթարկվում են բոլորը, եւ ես, եւ վարչապետը, եւ բոլորը։ Այսինքն բոլորս մեր հերթին կանգնել ենք ամբիոնին, ներկայացել ենք, պատասխանել ենք հարցերին եւ վարչությունը կամ հաստատել է կամ մերժել է մեր թեկնածությունը։ Հիմա եւ վարչապետի թեկնածությունը, եւ իմ թեկնածությունը, եւ շատ իմ գործընկերների թեկնածություն հաստատել է մեր վարչությունը։ Սա է այդ կանոնը, որը մենք ինքներս մեզ համար դրել ենք, որքան էլ որ այդ ժողովրդավար կանոնները որոշ մեր գործընկերների համար խորթ չլինեն։ Ես ցուցակում ընդգրկված եմ, այո, ես ընդգրկված եմ ցուցակում քաղաքացիական պայմանագիր կուսակցության։